Ողջույն բոլորին։ Ուզում եմ խոսել Հնդկաստանում հայուհիների կյանքի մասին ու Հնդկաստանում ամուսնանալու, հնդկական ընտանիքներում հարմարվելու, ազգային տարբերությունների, առանձնահատկությունների ու դժվարությունների մասին, ադապտացվելու դժվարությունների մասին, ու արդեն ասել եմ, որ մենակ չեմ լինելու եթերի ժամանակ, ինձ միանալու են մեր լավ հայուհիները, ովքեր ապրում են տարբեր քաղաքներում։ Ուրեմն թե ինչպես այս միտքը ինձ մոտ հղացավ, անկեղծ ասած վաղուց էի մտածել, որ այսպիսի ինչ-որ բան իրականացնեմ, մտածում էի հոլովակի տեսքով վիդեո կնկարահանեմ ու իմ YouTube-յան ալիքում կտեղադրեմ, բայց հետո հասկացա, որ ավելի լավ է լայվ տարբերակով անել եւ նաև մասնակից դարձնել մյուս աղջիկներին, ովքեր ավելի պատկերավոր կպատմեն, թե ինչպիսին է կյանքը իրենց քաղաքներում, իրենց նահանգներում, որովհետև շատ տարբերվում են մեկ նահանգից մյուսը եւ ավանդույթները, եւ սովորույթները, ամեն ինչ խոհանոցը եւ այլն, ու հենց իրենցից լսելը շատ ավելի հետաքրքիր կլինի, քան ինձանից, որովհետև ես այդքան շատ չգիտեմ, էլի։ Ես միայն կարող եմ ասել իմ մասին, իմ կյանքի, իմ տեսածի, լսածի, փորձի մասին։ Աղջիկներ, ովքեր ֆիլմերի եւ սերիալների գունագեղ, հետաքրքիր եւ երաժշտական տեսարանները տեսնելով, դրանք հիմք համարելով, մտածում եմ, որ իրական կյանքն էլ է այդպիսին Հնդկաստանում ու ամեն ինչ շատ վառ է, ուրախ, երջանիկ ու խոչընդոտներն էլ, եթե լինեն դժվարությունները, շատ հեշտությամբ իրենք կարողանան հաղթահարել։ Բայց իրականում դա այդքան էլ այդպես չէ, իհարկե ամեն մեկի յուրաքանչյուրի մոտ տարբեր է լինում, կյանքը տարբեր է ստացվում, բայց հիմնականում հաշվի առնելով մեր հայուհիների բնավորությունը, մեր ապրելակերպը, այն երկիրը, որտեղ մենք բոլորս մեծացել ենք, գրեթե բոլորիս արժեհամակարգը նույնն է, ոչ բոլորիս, գրեթե։ Դրա համար արդեն ոնց որ դժվարությունները, եթե մի հայուհի այսինչ դժվարության միջով անցնում է, մյուս հայուհին նույնպես եթե հայտնվի նույն իրավիճակում, շատ հնարավոր է, որ անցնի այդ դժվարության միջով։ Դրա համար այս ուղիղ եթերի նպատակն է մեր աղջիկների հետ միասին ինչ որ չափով մի փոքրիկ չնչին բանով ոնց որ օգնած լինենք մեր մյուս հայուհիներին, տեղեկացված լինելու, չգիտեմ, շատ ավելի ինֆորմացված լինելու, այստեղ գալ, ապրել, որոշելուց առաջ։ Շատ աղջիկներ կլինեն, ովքեր տեսնելով ինձ, իմ ազատ կյանքը, մեր ապրելակերպը, որ այնքան էլ հնդկական չէ, հնարավոր է կարծեմ, որ եթե իրենք գան, ամուսնանան հնդիկի հետ, իրենք էլ գան ապրեն Հնդկաստանում, իրենց կյանքն էլ այդպիսին կլինի հնդիկ ընկեր, Հնդկաստանում ամուսնացած զույգեր եւ այլն, թե ընդհանրապես Հայաստանում հայ զույգեր պետք չէ ոչ ոքի ամուսնական կամ չգիտեմ ուղղակի ընտանեկան կյանքի հիման վրա տեսնելով, այդ կյանքը տեսնելով դրա հիման վրա մտածել, որ իրենցն էլ լավը կլինի։ Մեծ Հնդկաստան շատ ժողովուրդ, որտեղ մարդիկ տարբեր են, տղամարդիկ տարբեր են, ընտանիքները տարբեր են։ Դրա համար նայելով ուրիշների կյանքին, երբեք մի մտածեք, որ ձերն էլ այդպես կլինի ու ձեզ համար թող դա չլինի վերջնական, չգիտեմ, օրինակ, որ այո, եթե ես էլ գամ Հնդկաստան, իմն էլ կլինի, որովհետև Հնդկաստան ասելով այն վիդեոն հիշեցի, որ ես նկարել էի։ Ժողովուրդ, Հնդկաստան ասելով ինչ եք հասկանում, Հնդկաստանը շատ մեծ պետություն է։ Հիշում եք այդ վիդեոն։ Այո, շատ մեծ պետություն է ու Մումբայում ուրիշ ձև է, Ջայփուրում ուրիշ ձև է, Կոլկաթայում ուրիշ ձև է եւ այլն, բոլոր նահանգները տարբեր են, մարդիկ էլ տարբեր են։ Հիմա ես մի քիչ իմ մասին խոսեմ, հետո կկապվենք մեր աղջիկներից մեկին։ Մումբայ քաղաքում ապրում են շատ տարբեր նահանգներից եկած մարդիկ, որովհետև Մումբայը բիզնես կենտրոն է համարվում եւ այստեղ գալիս են տարբեր նահանգներից ընտանիքներով տեղափոխվում են ապրելու, աշխատելու համար, աշխատելու, գումար վաստակելու համար, որովհետև իրենց գյուղերում, փոքր քաղաքներում, շրջաններում չկա համապատասխան աշխատանք կամ լավ վարձատրվող աշխատանք, ինչպես օրինակ Հայաստանում, Երևան են գալիս շրջաններից մարդիկ աշխատելու։ Մի խոսքով,
Դրա համար այստեղ հենց բուն, չգիտեմ, հարևանները տարբեր են։ Օրինակ մեր կողքի հարևանը Գուջրաթից է, մյուս հարևանը Փանջաբից է, մյուս հարևանը Տամիլ Նադուից է։ Հենց բուն Մումբայից հենց բոլորը չեն, որ բուն Մումբայից են։ Մումբայը գտնվում է, հիշեցնեմ, որ Մահարաշտրա նահանգում։ Մենք Մահարաշտրա նահանգում ենք, նահանգի լեզուն, մարդկանց լեզուն մարաթին է։ Մարաթիով են շփվում, հինդիով չէ, բայց հինդի էլ գիտեն, ինչ խոսք, Մումբայում բոլորն էլ հինդի գիտեն։ Ես թե իմ կյանքը ինչու է այսպես տարբերվում մնացած բոլոր մարդկանց կյանքերից, որովհետև իմ ամուսնու ընտանիքը ավանդապաշտ չէ, կրոնամոլ չէ, ոչ մի այդպիսի բաների չենք հետևում։ Ես առաջին օրվանից էլ ազատ եմ եղել իմ ընտրության մեջ, ես թե ինչ կհագնեմ, ինչ կուտեմ, եթե ուտելիքների հետ էլ է կապված, որ ժամին ինչ կանեմ եւ այլն։ Այդ արարողություններին ավանդական կրոնական ես երբևէ ստիպված չեմ եղել մասնակցել, բացարձակ ու անգամ այդպիսի առիթ չի էլ ստեղծվել, որովհետեւ ես չեմ տեսել օրինակ, որ տանը իմ սկեսրայրը ինչ որ մի հատ մեծ աղոթք կազմակերպի։ Մերոնց աղոթքը տևում է 3-ից 5 րոպե։ Այդ 3-ից 5 րոպեների ընթացքում ուղակի աղոթում են այդ տաճարի, փոքրիկ տաճարի դիմաց ու ընտանիքի անդամներից յուրաքանչյուրին փոքր sense կարմիր բան են քսում, գույնի փոշի ու վերջ, դա լինում է օրհնություն, վերջ, բոլորը գնում են իրենց գործին։ Իսկ մյուս ընտանիքներում այդպես չէ, շատ ընտանիքներում բերում են արձաններ տունը, աղոթում են արձանների առաջ, ավանդապաշտ են, ժամեր ունեն, օրեր ունեն, երբ միս չպիտի ուտեն, երբ ձու չպիտի ուտեն, երբ գլուխները, մազերը չպիտի լվանան, չպիտի լողանան, օրինակ մեր աղջիկները կպատմեն հատուկ օրեր կան, որ մազ չպիտի լվանան, որովհետև հնդիկ ազգը շատ սնահավատ է, սնահավատություններին շատ են հետևում, էլի հավատում են, մի խոսքով։ Քանի որ ես այդ ամենի մեջ չկամ, մենք չկանք այդ ամենի մեջ, մեր ավելի պրակտիկ սովորական կյանք է, դրա համար ես ինձ համար ավելի հեշտ է ու իմ այդ առումներով շատ ավելի հեշտ է ու Իմ կյանքը դրա համար եմ ասում, մի վերցրեք ձեզ համար որպես օրինակ հնդկական ընտանիքում ապրող հայուհու, որովհետև հիմնականում ավանդապաշտ են ինչ-որ բաների պիտի հետևես։ Հիմա խոսքս որպեսի չկրկնվի, այստեղ վերջակետ մի հատ դնեմ։ Հասմիկ ջան, ինչքան կիմանամ ամուսինը քո բրահմա է, դրա համար էլ ազատ է կյանքդ։ Ագապի ջան, դա կապ չունի ընդհանրապես։ Հա, իմ ամուսինը բրահմին է, այդպես եթե իրենց ազգանունով վերցնենք, որովհետև ազգանուններից ելնելով էլ են ինչ որոշ տեղեր կան, որ ազգանուններից ելնելով որոշում են, թե ընտանիքը մարդը ինչ կաստայի է պատկանում, բայց իմ ամուսնու ազգին, ոնց ասած բարեկամության եւ այլն, իրենց ասում են ոսկերիչների ազգ, որովհետև շատ են ավելի այդ ոսկերչական ուղղություն ընտրած մարդիկ։ Հիմա ուզում եմ միանալ մեր աղջիկներից մեկին, տեսնեմ ով է առաջին ասում ինձ միացիր, զանգեմ ընթացքում արդեն իրենց վերած օրինակներով, իրենց փորձին հավելելով, ես էլ ինչ-որ բաներ կհիշեմ ու կհավելեմ ու տեսնեմ ինչ են ասում ու տարբերությունը ես ցույց կտամ, կխոսեմ տարբերության մասին, որ այստեղ չէ, այդպես չի, իրենց մոտ տես այսպես է։ Լավ, զանգում ենք ուրեմն Սիրանուշին, ով ապրում է Կոլկաթայում։ Այո, ողջույն։ Լավ, Սիր ջան, մի հատ այո, քո դպատան, ես իմիջայլոց աղջիկներին խնդրել եմ, որպեսզի իրենք ինչ-որ հնդկական ոճի մեջ ներկայանան, դրա համար Սիրանուշն էլ կուրտի է հագել այսօր հնդկական տրամադրությունների։ Մի խոսքով, Սիր ջան, մի հատ ներկայացրու քեզ, ներկայացիր, երբ ես կացի եւ այլն։ Լավ է, մարդիկ ասում են։ Հա, ուրեմն ես Սիրանուշն եմ, 27 տարեկան, ապրում եմ Հնդկաստանում 6 տարի, ապրում եմ Արևմուտքի Բենգալիա նահանգում, Կոլկատա քաղաքում, մասնավորապես, ամուսինս հնդիկ, հինդու, կրոնով եւ քրիստոնյա եմ, կրոնափոխ չեմ, ես ներածել ունենք Միքայել անունով, 2 տարեկան,
6 տարի է Բոլգարիայում է ու Բոլգարիայում եթե ինչքան գիտեք ինչպես գիտեք որ կա հայ համայնք ճեմարան շատ երեխաներ որ սովորում են Բոլգարիայի հայոց մարդասիրական ճեմարանում ու Սիրանուշը այդ առումով բախտավոր է որ կարողանում է գնալ հայերի հետ շփվել հայ համայնքի հայկական միջոցառումներին մասնակցել ինչի հնարավորությունը որ ես ու մյուսները չունենք օրինակ Ասում եմ ֆիքսած հարցեր ունեմ, պիտի ուղղեմ ու այդ հարցերի շուրջ արդեն մի քիչ ծավալվի, որ մեզ դիտողները հետաքրքրությամբ լսեն։ Երբ ամուսնացար եւ տեղափոխվեցիր Հնդկաստան, որոնք եղան առաջին խնդիրները, որոնց բախվեցիր եւ որոնց շուրջ մինչ այդ չէիր մտածել, օրինակ, որպեսզի խնդիրներ կառաջանան մի խոսքով։ Ուրեմն առաջի խնդիրներից մեկը, միակ խնդիրը չէ իհարկե, բայց ամենակարևոր խնդիրներից մեկը դա լեզու չիմանալն էր, այսինքն ոչ թե անգլերեն, որին ես բավականին լավ տիրապետում եմ, քանի որ իմ մասնագիտությամբ լեզվաբան եմ, այլ հենց բենգալերենը, եւ ոչ թե հինդին, այլ հենց բենգալերենը։ Քանի որ ինչպես ասում էի, դու էլ էիր ասում բավականին շատ քո հոլովակների ժամանակ, որ ամեն նահանգ ունի իր լեզուն։ Եվ դա բարբար չի, հինդի բարբարը չի, այլ ընդհանրապես ուրիշ լեզու է։ Եթե ես հիմա քո հետ խոսամ բենգալերենով, դու ինձ ոչ մի բառ չես հասկանա։ Հա։ Շատ կարևոր է իմանալ լեզուն, քանի որ երբ որ դու գալիս եք Հնդկաստան, գալիս եք ձեր ամուսնու ընտանիք, պետք է իմանաք, որ իրենց մամաները, պապաները կարող են անգլերեն իմանան, բայց մամաները շատ ժամանակ չեն տիրապետում անգլերեն լեզվին։ Այնպես որ դուք պարտավոր եք իրենց լեզուն շատ շուտ սովորել, քանի եթե դուք չեք ուզում իհարկե ոչինչ չհասկանալ, ձեզ զգալ որպես, չգիտեմ, փոքր վախեցած երեխա, որի շուրջ ինչ-որ բաներ ա կատարվում, ու ինքը չի հասկանում, թե դա ինչ է։ Ես դա իմ մաշկի վրա զգացել եմ։ Ես ընդհանրապես չէի հասկանում ինչ է կատարվում իմ շուրջը, ինչ են խոսում, ինձ թվում էր, որ միշտ խոսում են իմ մասին, ու իհարկե ինձ թվում էր, որ վատ բաներ են խոսում երևի թե, քանի որ չէի հասկանում։ Ու դա երևի լծակ հանդիսացավ նրան, որ ես շատ շուտ սովորեմ լեզուն։ Ես երևի մոտ 6 ամսում սովորեցի լեզուն, ու հիմա ես վարժ տիրապետում եմ, ու հիմա նենց խնդիր չկա, որ ես ինչ-որ բան չհասկանամ կամ սխալ հասկանամ։ Դրա համար իմ ամենամեծ երևի խորհուրդներից մեկն է, եթե դուք արդեն վերջնական этаպում եք եւ գիտեք, որ դուք հաստատ գալու եք Հնդկաստան, անպայման ուսումնասիրեք լեզուն, սկսեք ուսումնասիրել գալուց առաջ, ամիսներ առաջ։ Ու հինդին չէ, կարող է այդ նահանգի լեզուն հինդին չլինի եւ արդյոք անգամ հնարավոր է այդ նահանգում ընդհանրապես հինդի չիմանան։ Դա էլ է հնարավոր։ Անգլերենը չասեմ։ Շատերին թվում է, որ անգլերենը երկրորդ պաշտոնական լեզուն է Հնդկաստանի, բայց դա չի տարածվում բոլորի վրա։ Եթե դուք գնաք բանջարեղեն գնելու կամ խանութ, չգիտեմ, կամ պարզապես դուրս գաք տնից, շատ հնարավոր է ոչ մեկ բացի hello-ից ոչ մի բան չիմանա անգլերեն լեզվով։ Եվ դա ինչ է նշանակում, որ դուք փակված կլինեք 4 պատերի մեջ։ Ինչ դա ոչ մեկի դուրը չի գա։ Դուք ոչ կարողանաք ընկերներ ձեռք բերել, ոչ ինչ-որ մեկի հետ շփվել, իսկ դրանից վատ բան ինձ թվում է չկա։ Այնպես որ Առավել ևս այն աղջիկների համար դժվար կլինի, ովքեր որ անգլերենին էլ այդքան լավ չեն տիրապետում։ Այսինքն մի երկու խոսք միայն իրենց սիրելիի հետ են կարողանում հաղորդակցվել, որտեղ սիրելիի հետ նաև կա այդ սիրո զգացմունքը ու այդ օգնում է իրենց հաղորդակցվելու, բայց գիրքը հաղթահարում է ամեն ինչը։ Այո։ Բուն լեզուն լավ չիմանալը շատ մեծ դժվարությունների է։ Բայց նաև անգլերենն էլ է պարտադիր պայման։ Պարտադիր պայմաններից մեկը անգլերեն դուք չեք կարող գնալ հայերեն լեզվով եւ ապրել մի երկրում, որտեղ ձեզ ընդհանրապես մի բառ չեն հասկանա, ոչ էլ դուք կհասկանան։ Պատկերացրեք ձեր հետ անգամ անգլերեն խոսան եւ դուք դա էլ չհասկանաք։ Այնպես որ շատ կարեւոր է դա։ Ես իմ մաշկի վրա եմ զգացել եւ ձեզ էլ եմ խորհուրդ տալիս, ամենակարևորը լեզուն ուսումնասիրեք։ Չեմ ասում գրել, կարդալ։ Դա այդքան էլ կարևոր չի, քանի որ դա դες պետք չի գալու ընդհանրապես 90%-ով ասում եմ պետք չի գալու հատկապես սկզբնական շրջանում բայց լեզուն պետք է իմանալ բացի դրանից լեզուն ինչի համար է պետք եթե դուք ուզենաք մի օր աշխատել իսկ դա չի լինի ամուսնությունից 2 տարի առաջ հնարավոր չի դա կլինի 2 տարի գոնե հետո դուք պետք է լեզվին տիրապետեք ոչ մեկ ձեր աշխատանքի չի ընդունի անգամ անգլերենի իմացությամբ Բարձա որ դուք պետք է իմանաք հենց նահանգի լեզուն։ Այնպես որ եթե ուզում եք լինեք անկախ, ձեր ամուսնուց անկախ, ձեր կիսուր կեսրարից անկախ, տնից անկախ, պետք է անպայման սովորեք լեզուն։ Դա երևի ամենամեծ խորհուրդն է։
Ամենամեծ բանը։ Ամենակարևոր։ Այո։ Մյուս հարցին անեմ։ Հնդկաստանի, արդյոք Հնդկաստանի հնդկական կենցաղի ապրելակերպի, մտածելակերպի վերաբերյալ մինչ այդ ունեցած պատկերացումները փոխվեցին Հնդկաստան տեղափոխվելուց ու բնակություն հաստատելուց հետո։ Եթե այո, ինչն էր շատ տարբեր քո պատկերացումից։ Ուրեմն նայ, պատկերացումը նենց ինչա։ Իշտ դուրսի։ Ու ինչը համընկավ ու ոնց որ ակնկալիքներ արդարացվեցին եւ չարդարացվեցին։ Ուրեմն այսպես ասեմ, մինչև դուք չգնաք որևէ երկիր, դուք երբեք չեք իմանա, թե ինչ է ձեզ սպասվում։ Քանի որ ոչ մի հոլովակ, ոչ մի վլոգեր, ոչ մեկ ձեզ երբեք չի ասի այն, ինչ որ դուք կտեսնեք ձեր իսկ աչքերով։ Քանի որ էլի եմ ասում, ամեն նահանգ տարբեր է, ամեն նահանգի բնությունը տարբեր է, մարդիկ տարբեր են, լեզուները, ուտելիքն է տարբեր, ամուսնական արարողություններն են տարբեր, ամուսնական ատրիբուտիկան է տարբեր։ Գրեթե ոչինչ չկա, որ նույնն է։ Անկամ ասենք Հասմիկը որոշ ճաշատեսակներ է պատրաստում, որ ես կերել եմ երևի միայն ռեստորաններում, ասենք տարին 2-3 անգամ։ Ասենք սամբար, իդլի, դոսա։ Դրանք մեր մոտ չեն ուտում։ Ուտում են ասենք դուրսը կարող է, բայց շատ հազվադեպ։ Իսկ մեր մոտ ուտում են ընդհանրապես ուրիշ բաներ։ Միշտ ասենք շատ է ձուկը, շատ է միսը, հատկապես ձուկը։ Բենգալիայի նահանգում ձուկը շատ են հարգում։ Հա, ինչ է ասում, հա, ամուսինս երբեք ոչինչ չի թաքցրել, միշտ ասել է ամեն ինչ, բայց իր ասելը եւ իմ հասկանալը տարբեր բաներ են։ Ասենք դու հիմա ինձ դու լինելով հայ, հնդիկին ասես, վայ, վաղը մեր մոտ ծաղկազարդ է։ Ու ես գնում եմ եկեղեցին, ասի, հա, ծաղկազարդ է, օքեյ, հա, լավ, հասկացա, շատ լավ է։ Ու դու գնում ես ծաղկազարդի, ու դու քեզ թվում է, որ ինքը պիտի հասկանա, բա ծաղկազարդ է, կամ զատիկա, չէ՞։ Նույնը իմ ամուսինը կարող Իսկ ամուսինը կարող է ասել, ապագա ամուսինս այդ ժամանակ, որ այսօր մեր տանը պուջա է լինելու, դե պուջա աղոթք, հա, հասկացա, աղոթք։ Բայց հասկանալը հերվից պուջան ինչ է ու պատկերով տեսնելը դա ինչ է, դա շատ ավելի բաներ են։ Հա, դու նաև նշեցիր, գրառումներ է անում, քանի նշում էի, նաև կոմենտներից է գրառումներ անում, դա ասում էի, որ ասենք ձեր տանը կա պուջուր սեղանիկ, որտեղ աղոթում են։ Մենք ապրում ենք սեփական տանը եւ ինձ թվում է բոլոր սեփական տներում, հատկապես Բենգալիայում կա աղոթասենյակ։ Ինքը մեծ սենյակ է, ինքը սեղանիկ չի, որտեղ կան բոլոր աստվածները իրենց հակու կապով, ինչքան դա տարօրինակ չթվա, եւ այդտեղ օրը միշտ 2 անգամ կատարվում է աղոթք։ Աղոթքը չի կատարվում 5 րոպե կամ 10 րոպե, կատարվում է բավականին երկար։ Դրան պետք է բավականին երկար օր 2 անգամ անպայման։ Մեկը ցերեկը, մեկը առավոտյան։ Ու դրան պետք է պատրաստվել, պետք է անպայման լինես լողացած, պիտի լինես մաքուր, շոյերը պիտի լինեն մաքուր։ Իրավունք ասեմ, մի բաներից մեկը ամուսնուս հատուկ խնդրել եմ բերի աղոթասենյակից, այսօր սա է։ Իշտ ես պատմում էի քեզ։ Ծովախեցին է։ Տեսնում եք, ստեղ անցք կա։ Այս ծովախեցիով կատարվում է աղոթքը։ Աղոթքի սկզբում փչում են ծովախեցիի մեջ։ Ես հիմա ձեռք չեմ տա, իհարկե կյանքում չեմ փչել, բայց ինքը ունի շատ բարձր ձայն, հա ու շատ դժվար է փչվում, բավական ու կանայք են տանում, տղամարդիկ չեմ էլ տեսել որ անեն։ Աղոթքը դրանով է սկսվում եւ իմ համար տարօրինակ այն էր, հիմա արդեն սովորել եմ, նորմալ բան է դարձել, որ ես նոր եմ եկել, ամեն առավոտ արթնանում եմ այդ ձայնի ներքո։ Ես լսում եի այդ ծովախեցի ձայնը շատ բարձր ու ես չէի կարողանում քնել, արդեն բարձա, ոնց որ զարթուցիչի ձայնը լիներ։ Հիմա արդեն նորմալ բան է դարձել, արդեն սովորել եմ դրան։ Ու հա, մի բան էր ստեղ, պետք է պատրաստ լինենք, որ մարդիկ շատ կրոնապաշտ են, կրոնասեր են, աստվածապաշտ են, եւ դա չեմ կարծում վատ բան է։ Իրանք հարգում են աստվածներին, կարծում են, որ իրանք իրենց կյանքի մեծ մասն են կազմում, եւ դու երբևէ չես կարող հարցի տակ դնել իրենց հավատքը, երբեք։ Անկամ եթե ինչ-որ բաներ հա, ինչ-որ բան ես ուզում հարցնես, բայց ինչի ասենց են ինձ, տենց է։ Մենք տենց ենք անում, մենք տենց ենք սովոր մեր կյանքի առաջի օրերից։ Տենց ենք անում։ Հենց որ դրան էլ պետք է սովորել։ Երևի դա է։ Չեմ, հա, պարզ է էլի շոկը, որին ես պատրաստ չէի, հիմա էլ պատրաստ չեմ, հենց հիմա թորակիչը միացրած է 22 կարծեմ աստիճանի վրա ու ես շոկում եմ։ Ուզում եմ ասել նաև 22 Ուզում եմ ասել, որ մենք նայում ենք, մենք չէ, դուք
հայերը Հայաստանում ես չեմ նայում, որ նայում ենք սերիալներ տարբեր, տեսնում ենք շատ գեղեցիկ դիմահարդարմամբ, շատ գեղեցիկ վարսահարդարմամբ, կանայք տան նման են գալի ոսկիները հագած, ինչ որ բան են սարքում խոհանոցում, հիմա ձեզ մի ռոտի են, այո, ռոտի են սարքում, մի գաղտնիք բացեմ, չգիտեմ Մահարաշտրայում տենց է թե չէ, ես մեր մասին եմ միայն խոսալու, ստեղ ոչ մեկ հարդարված, մազերը հարդարած, դիմահարդարումով, սարիով տանը ման չի գալիս, երբեք, դուք երբեք չեք տեսնի շպարված կին տանը, անգամ դուրսը չեք տեսնի, ստեղ ոչ ոք չի շպարվում, քանի որ այնքան շոկ է, այնքան շոկ է, որ շպարը ամբողջովին անհետանում է շոկի հետ միասին, իսկ չգիտեմ ոսկի կրելը տան մեջ, վարսերը սիրուն հարդարված, տենց բան գոյություն չունի, ոչ միտը, կապ չունի դուք ինչքան հարուստ եք կամ աղքատ եք։ Մումբայում օրինակ հագնում են սարիներ, շատ են հագնում, դե ասեցի, որ միայն Մահարաշտրայի ժողովուրդը չի, բայց հենց Մահարաշտրայի ժողովուրդը սարի ամոն ժողովուրդ է ու իրանք չեն մարդիկ կան, ովքեր չեն պատկերացնում, որ սարի կարող հանեն, ինչ-որ ուրիշ հագուստ հագնեն։ Անգամ տան աշխատողները, որ գալիս են հատակ են լվանում, ափսեներն են լվանում, իրենք սարիով են անում։ Օրինակ բաղնիք են բաղնիքը սարիով են լվանում, որ սարի այդ եզրերը ամբողջ ջրի մեջ է հայտնվում, բայց չեն կարող, իրենք շատ լավ են զգում սարիի մեջ։ Ես անգամ գիտեմ կամ մարդիկ, որ ասեն գյուղերում, որոնք քնում են սարիներով։ Մեր մոտ այնպես բան գոյություն չունի, սարիներով ամուսնուս մաման սարին երևի հագնում է օրը մեկ, դա էլ շատ սովորական մաքուր սարի է, որով պիտի աղոտ քանի ու վերջ։ Բացի դրանից իր խալաթով սովորական խալաթը ոնց է, ասենք գիշերանոցը երկար երկար խալաթ, որ հով լինի, պարզապես ինչ սմադա է պատճառ ու վсё։ Պարզ ասենք անընդհատ օրը մի քանի անգամ կարա փոխի խազ, որ մաքուր լինի, հով լինի, բայց սարիներով մանգալ տանը չէ։ Իհարկե, եթե գնում ես ինչ-որ տեղ, դա պարզ է, հագնում ես գրեթե միշտ սարի է լինում, հատկապես եթե տարիքով կին է, միշտ սպարվում են, միշտ հագնում են բավականին շատ քանակով ոսկիներ, դա պարտադիր է։ Եվ իրենց թվում է, եթե դու առանց ոսկի ես տանից դուրս գալի, դու ինչպես մեր հասմիկները այսօր ասում, դու դուրս ես գալի մերկ։ Առաջի տարիներին, որ նոր է ամուսնացես, կեսուրը շատ է զարմանում, որ դուրս է գալի տնից ու ասենք ես չեմ հագնում ոչ մի բան, բացի իմ խաչից, որ ես կրում եմ ամեն օր, ականջողման չեմ սիրում, չնայած շատ ունեմ իհարկե, բայց չեմ սիրում հագնել։ Միշտ ասում եմ գոնե մի փոքր բան հագի էլի, բայց սենց ոնց գալի է դուրս գալ տնից էլի, ո սենց բան չի, հարիր չի էլի, բան դե ես էլ հա, սկզբում լսում էի, հիմա արդեն չեմ լսում, տենց ասենք։ Ես մի բան պատմեմ, հիշեցի, որ իմ ամուսնության հարսանիքի հաջորդ օրը, որ գնացինք տուն, երկրորդ տուն, ոնց որ բարեկամները բոլորը այդտեղ էին, ու ես առանց ականջողերի էի, ոչ մի բան չկար, թևնոթներ ոչինչ չկա, որովհետև ես դրա առաջի օրը հարսանիքի ժամանակ այնքան ծանր օղեր էի գցել, արյուն էր գալիս անգամ իմ ականջներից, շատ վերք էր եղել, ես չի պատկերացնում, ստողա ինչ-որ բան կարողանամ գցել նորից, ու ամուսնուս բարեկամներ, ովքեր եկել են հարավից, իրենք հորաքույրները բան, ոնց հարս տարած ականջող այգ։ Տկլոր։ Ինչ է գտել ականջող բան, ամուսինս ասեց հանգիստ թողեք, պարտադիր չի, էլի, ականջող մեկա չեք ստիպի։ Չես կարող այսպիսի բան թույլ տալ առանց ականջողի, ամուսնացած աղջիկը պիտի անպայման, եթե ուրիշ ոչ մի զարդ չկրի, ականջող պարտադիր, դիքս մի փոքրիկ, մի sense սովորաբար օղակ են գցում։ Ճիշտ է։ Ու ոսկի, անպայման ոսկի լինի։ Ու ոսկի, հա, սիրում եք էլ, չգիտեմ, ձեզ մոտ կա այդ ավանդույթը, որ հայերի մոտ էլ կա, կարծում չգիտեմ, ինչև հիմա կա թե չէ, բայց այն որ սկեսուրը ինչ-որ ոսկի է պահում, որ փոխանցի հարսին կամ տենց ոսկի մատանի կամ ինչ-որ զարդ, որ փոխանցի պահում է հարսին տա կամ տղայի կնոջը մի խոսքով։ Երանի չէր, հա, չէ։ Չէ, տենց կարծեմ մի բան կա, որ ամուսնուս տատիկն էր պահե կարծեմ, ապարանջան էր, թե չեմ հիշում, թե մանյակ էր ինչ-որ ցեպ էր, որ պիտի փոխանցվեր իրա կնոջը։ Եվ իրա տատիկը միշտ ուզել է, որ իրա կինը լինի շատ բաց մաշկով, սպիտակամաշկ, այնպես որ երազանքները կատարվում են։ Ես տարիքը ուզում եմ ցույց տալ իմ օղերը, որ իմ սկեսուրը պահել էր, որ իր հարսին պիտի նվիրեր, բայց ցավոք մենք չհանդիպեցինք, մենք չենք հանդիպել։ Մի խոսքով ես իմ ամուսնու հետ ցավոք ես եմ իր հարսը։
Վետ կարծիքին ես, Չէ։ ես ինքը պահել էր այս օղերը, որ տար, հետո ամուսնուս է տվել, իհարկե, որ փոխանցի մի խոսքով, այս իր օղերն են եղել, ու ինքը պահել էր այս փաստորեն ինձ համար։ Բայց շատ սիրուն Շատ է։ լավն են։ Հավատա ինքը երջանիկ կլիներ, որ տեսներ քեզ ու Արունին հիմա համոզված եմ։ Տեսնելով ձեր սերը, ձեր սիրո պտուղը, համոզված եմ, որ շատ երջանիկ կլիներ։ Հիմա էլ է երջանիկ, բայց ուրիշ բանի է երջանիկ։ Ինչ-որ էմոցիոնալ պահեր է լինում, որ ասում է, մաման քեզ չտեսավ, էլի ոնց որ շատ կուզենայի, որ քեզ գոնե մի անգամ տեսած լիներ, քո մասին իմացած լիներ, որ դու ես իմ ապագա կինը, բայց այստեղ Ասա գիտի, հիմա էլ գիտի, բայց ոչինչ, արդեն ուրիշ տեղ է։ Հիմա էլ ձեր պահապան հրեշտակն է, հաստատ։ Ռոնի պահապան հրեշտակներից մեկն է, ոչ չմտածես։ Հա, բացի շոկից եւ խոնավությունից, երբ որ ասենք որ ասում եք ռոտի եք պատրաստում, գնում եք խոհանոց եւ ձեր մարմնից այնքան քրտինք է թափում, նման է անձրևի։ Դա իրականություն է։ Ու դա կապ չունի ձեր տունը ինչքան շքեղ տուն է, ինչքան օթորակիչներ կան։ Պարզա որ անվտանգության նկատառումներով ձեր խոհանոցում չի կարող լինի օթորակիչ կամ ինչ-որ տենց բան։ Հետո օրը 24 ժամ օթորակիչ չես կարող միացնել, որովհետև դու ապրոթի պատուհան բացես, եթե պատուհանը բաց է, իմաստ չունի օթորակիչ միացնելու։ Իսկ եթե օթորակիչ միացած չէ, քրտնարտադրության մասին էլ չխոսեմ, ինչքան որ կլիման, ես հենց այդ հարցին ուզում պատասխանել, որ ձեզ էլ պիտի ուղղեի, կլիման ինձ համար առաջին դժվարությունն է եղել հաղթանակը։ Ես մեր աղջիկներին հարցնում են, ես ասում եմ շատ շոկ, երեխեք, շատ շոկ։ Իրենք ասում են, մենք տակ եղանակ սիրում ենք։ Գիտես, շոկից բացի, Հայց ջան, խոնավությունն է։ Կարող է լինել շատ շոկ, բայց չլինի խոնավ։ Խոնավությունը, որտեղ ծովափնյա քաղաք է մերը հենց, մերն էլ մոտ է, հա, մոտ է։ Ու խոնավությունը մի այլ կարգ, օրինակ սենյակում ունենք երկու այդ օդափոխիչները, ֆեները, որ անընդմեջ ամբողջ օրը այդպես պտտվում են, բայց այնքան տաք է այդ օդի շրջանառվող տան մեջ, որ անգամ այդ դրա տակ նստած դու քրտնում ես։ Ու անգամ եթե անջատում ես օթորակիչը մի վայրկյան ընդամենը միանգամից սենյակը նույն շոկ իրավիճակն է, դու ոչ մի բան չես կարող փոխել։ Նենց որ իմացեք, այդ սերիալները, որ դուք տեսնում եք, ընդհանրապես չունեն ոչ մի կապ իրականության հետ։ Դուք այդ սերիալում չեք ապրելու, երբ որ գաք Հնդկաստան կամ եթե գաք Հնդկաստան։ Բացի շոկից կենդանիները, որ չի պատկերացնում։ Ստեղ կան բազում կենդանիներ, որոնց դուք տեսել եք միգուցե կամ գազանոցում, կենդանաբանական այգում կամ մուլտֆիլմներում, ինչպես ես, կամ չգիտեմ, ձեր մղձավանջներում ես կասեի։ Երազներում։ Մի կան արթնացավ։ Ես կարող եմ մի քիչ հետո միանալ։ Հա, գնամ մի քիչ հետո։ Դե ես տենց, օքեյ։ Սիրանուշի տղան արթնացավ։ Մի խոսքով հետաքրքիր էր, չէ՞։ Դա Կոլկաթայի մասին հիշեցնեմ, որ Սիրանուշը ապրում է Կոլկաթայում։ Հիմա տան մեջ մողես, այո, տան մեջ մողես, մեր տուն մողեսներ են մտել, ու ես մողեսից, վայ, իմ լեղին ճաքել, որ շատ եմ վախենում մողեսներից, այդ փոքրիկ բեյբիներից, այդ ճուտիկներից էլ շատ ես վախենում եմ, ոչ թե մտածում եմ, որ ինձ կկծեն, այլ ես իրենց շարժը պատի վրա որ տեսնում, արդեն ամբողջ մարմինս փշաքաղում է, ես արդեն զգում եմ, որ մատիկներով իմ մարմնի վրա են։ Հիմա լավ, միանանք Հասմիկին Ջայփուր։ Ջայփուրին կարծում եմ շատերդ եք սպասում Ջայփուրի մասին լսելու։